Առաջին դասարանցիներն ուսումնական տարին կսկսեն սեպտեմբերի 14-ին։ Բոլոր նուսաշակերտների համար ուսումնական գործընթացը կմեկնարկի սեպտեմբերի 15-ին։ Փոխնախարար Ժաննա Անդրեասյանն ընդգծում է, մինչև ուսումնական գործընթացի սկիզբը իրականացվեն լուրջ նախապատրաստական աշխատանքներ, աշխատակիցների վերապատրաստման, անվտանգության, պաշտպանիչ և ախտահանման միջոցների ապահովման ուղղությամբ։ Նախարարությունն արդեն հավաքագրել է դպրոցների ֆինանսական հնարավորությունների մասին անհրաժեշտ տեղեկատվությունը։ Մենք հավաքագրել ենք դպրոցներում առաջացած հնարավորությունների մասին տեղեկատվությունը, որի հիմնական աղբյուրները եղել են նախորդ ուսումնական տարվա երկրորդ կիսամյակում, այսինքն գարնանը ձևավորված հնարավորությունները կոմունալ ծախսերից, այլ այն ծախսերից, որոնք հիմնականում ուրեմն խնայվել են, քանի որ առկա ուսումնական գործունեություն չի իրականացվել, և այդ միջոցների ձեռքբերմանը կարող են ուղղվել ինչպես առանձին դպրոցների խնայողությունները, այնպես էլ իհարկե պետական հավելյալ միջոցներ, որոնց կարիքը կլինի։ Կախված համաճարակային իրավիճակից նախարարությունը դիտարկել և մշակել է ուսումնական գործընթացի 3 հնարավոր սցենար. պարտադրված ամբողջական հեռավար ուսուցում, հիբրիդային տարբերակ, երբ առկա ուսուցում կստանան միայն տարրական դասարանները, իսկ ավակները հեռավար և լիովին առկա ուսուցում, եթե թույլ տա իրավիճակը։ Դպրոցներն ամեն օր կախտահանվեն, երկերտ ուսուցման դեպքում 2 անգամ։ Փակ տարածքներում դիմակների կրման վերաբերյալ ավելյալ կարգավորում չի գործում, և ոլորտի պատասխանատուներն այս հարցում հանրային համերաշխություն են ակնկալում։ Կա նաև հանրության ազդեցությունը երեխաների կարծիքի վրա, այստեղ մենք պետք է շատ ուշադիր լինենք, որպեսզի միասնական լինենք այդ համաճարակային վտանգի հետ կապված, որպեսզի մի կարծիք ներկայացնենք երեխաներին և հակասություններ չառաջացնենք։ Քրոնիկ խնդիրներ ունեցող երեխաները բժշկի ցուցումով կմասնակցեն հեռավար դասերի։ Ռիսկի խմբում գտնվող ուսուցիչները ևս կունենան ընտրության հնարավորություն։ Ինտենսիվ շփումները կանխելու համար կօգտագործվեն դպրոցների հնարավոր բոլոր մուտքերը։ Արտակարգ դրության ընթացքում նախարարությունը տարբեր ուսումնասիրություններ է կատարել, պարզելու, թե ինչ որակական փոփոխություններ է կրել կրթական համակարգը։ Այստեղ հատկապես ցածր դասարանների պարագայում մենք տեսնում ենք նաև սոցիալ հոգեբանական խնդիրները և երեխաների սոցիալականացման հետ կապված հարցերը, որպես լրացուցիչ հանրային հետևանք հեռավար ուսուցման, և նաև սա է պատճառներից մեկը, որ մեր հստակ դիրքորոշումն էր, որ տարրական դասարանների համար առնվազն առկա ուսուցումը համաճարակային նույնիսկ ավելի բարդ իրավիճակում կարիք կլինի կազմակերպել։ Իդեպ, այն դպրոցները, որտեղ դեպքերը կլինեն 10 և ավելի տոկոս, որոշակի ժամանակով կդադարեցնեն ուսուցումը։ Նունե Ալեքսանյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։